Տիկին Խաչատրյան, նաև եթե կրկին նորից խոսենք Սամվել Կարապետյանի քաղաքական հայտից, արդյոք նա կմասնակցի 26 թվականի ընտրություններին և հաշվի առնենք նաև այն խոսակցությունները, ըստ որոնց նա երկքաղաքացի է, օրենքի այս կետով ինչի վրա է, այսպես ասած, դրել այն ուժը, որը նրան խաղադրույքը դրել այն ուժը, որը նրան ուղարկել է Հայաստան։ Գիտեք, չգիտեմ կմասնակցի թե չի մասնակցի, փաստացի Սամվել Կարապետյանի այս փուլում հայտնվել այս ամենի կիզակետում հենց 26 թվականի նախերգանքն էր և հետևաբար ինքը դրա համար էր, ինչը անսպասելիորեն թե իր արտաքին քաղաքական տերերի, թե իր ներքին քաղաքական տերերի համար անսպասելի էր, որ ամեն ինչ այսքան շուտ կմաշվի նաև Սամվել Կարապետյանը, ինչպես իրենց Հայաստան ուղարկած բոլոր այդ դեմքերը ոնց մաշվեցին, մաշվեցին, մաշվեցին Թևանյանները, Քոչարյաններն ու մնացածը հերթով մաշվելով գնում են, Սամվել Կարապետյանն էլ նրանցից մեկն էր և իրենք չէին սպասում, որ այսքան շուտ է մաշվելու։